քննարկման հետաքրքիր կոմպոնենտներից մեկը որն է, որ իշխանությունը կառավարությունը ներկայացրել է կառավարության ծրագիր, որը պիտի լինի տնտեսական հեղափոխության, այսպես ասած, լոկոմոտիվը կամ նպատակային այսպես ձևակերպումը։ Հեղափոխությունը որպես այդպիսին սովորական առօրյա կամ հասարակ քաղաքական տրամաբանության գործիքակազմով չափել հնարավոր չէ։ Երբ որ դու չափում ես սովորական քաղաքական ծրագիրը որոշակի մեթոդաբանությամբ եւ երբ որ դու պետք է չափես տնտեսական հեղափոխության ծրագիրը, այդ նույն սովորական մեթոդաբանությամբ եւ տրամաբանությամբ հնարավոր չէ չափել, այսինքն եթե հեղափոխությունը իր մեջ նաեւ պարունակում է որոշակի անհավանականության կոմպոնենտներ։ Եթե մենք այդ ծրագրի մեջ գրեինք շատ թվեր, հստակ ժամկետներ, տարիներով, ամիսներով, շաբաթներով, ապա դա այլևս արդյոք կարող էր դալինել տնտեսական հեղափոխության ծրագիր, որը դետալավորված ներկայացված է եւ դետալավորված կանխատեսելի է։ Այսինքն այս ծրագիրը ինչ որ իմաստով պոզիտիվ իմաստով ամբիցիոզ նպատակի ձևակերպում է, որին իշխանությունը պիտի գնա, որի նպատակը սահմանում է եւ այդ ուղությամբ շարժվելու է։ Կան կառավարությունն ծրագրից բխող արդեն գործողությունների պլան, եւ այդ գործողությունների պլանի մասով կարող են այդ վերահսկողությունը եւ կանխատեսելիությունն ու չափումները արդեն լինել ավելի առարկայական։ Բացի դրանից, քանի որ այստեղ ավելի առաջարկվում է կառավարության կողմից համագործակցություն քաղաքացիների հետ, իսկապես պետք է գործի այդ պայմանավորվածությունը, որպեսզի ծրագիրը իրականություն դառնա։ Մենք ասում ենք, որ քաղաքական հեղափոխություն տեղի ունեցավ այն ժամանակ, երբ քաղաքացիները փոխեցին իրենց քաղաքական վարքագիծը, եւ տնտեսական հեղափոխություն կլինի այն ժամանակ, երբ քաղաքացիները փոխեն իրենց տնտեսական վարքագիծը։ Հիմա կառավարությունը իր կողմից առաջարկելու է պայմաններ, ստեղծելու է պայմաններ, որպեսզի տնտեսական ակտիվություն քաղաքացին ցուցաբերի, բայց եթե այդ արձագանքը քաղաքացիների կողմից չեղա, ապա ծրագիրը չի իրականանա եւ վերահսկելու բան էլ չի լինի։ Իսկ եթե իրականանա, մենք դրա ականատեսը կտեսնենք արդեն բազմաթիվ ցուցանիշներով, պարզապես համեմատելով նախկին ցուցանիշների հետ, եղած ցուցանիշների հետ։